parte të rëqki amar si moknat bajs kërkin amar par zjerken kit inzen bajanum aj zjerkain shëhtan era mehku ato co Zerkis ma kohkis yes anklumem kapankneris khorverkeris gorzanvumem vorogaitits vaksel perkel yem chandutunaim vakhrur ugatlelu Hovik! Մարդ սպանել այդ կան հեշտ բան չի նորիկ, ոնց կես թվում է, բայց ուժերդ հավաքի ու կրակի։ Դու ուզում ես, որ ես քո վրա կրակեմ, Հովիկ? Դրա համար ես տեղ եկել, չէ՞։ Հա, ես եկել եմ, որ սպանեմ քեզ։ Արայն, բանը, Արայն ինչ հիմար եկել ես նորի կրակի։ Դու նույնիսկ չես ուզում իմանալ, թե ինչի համար եմ ես ուզում քեզ սպանեմ, Հովիկ։ Չէ։ Իսկ ես ուզում եմ, որ դու իմանաս, ուզում եմ իմանաս, որ դու մեղավոր ես, որ իմ ընտանիքը կործանվում է քո պատճառով։ Չէ, ավելի ճիշտ արդեն կործանվել է, որովհետև որ չկա, որ մենք քո անձի շուրջ չվիճենք։ Մի արդարացի նորի կրակի։ Ինչ ես անում, Հովիկ, կրակի։ Հովիկ, ես մի արդարացի կրակի նորիկ։ Լարիկ, գոքորը ամեն ինչում մենակ հողույն է մեղադրում։ Գոքորը շոկի մեջ է, անեն ոնց որ մենք բոլորս։ Հիմա որ քիչ ստափվի, սառը գլխով դատի, կհասկանա որ հողույի մեղքը չկա այս հարցում։ Չէ, մեր ջան, ես գոքորին չափից ավելի լավ եմ ճանաչում, ինքը զադնի դնող տղա չի, որ մի բանը ասել է, մի չվերջ խոսքի տերն է։ Արի, ժամանակից շուտ առաջ չանցնենք, սպասենք էլը մի քանի օրեր։ Սպասենք, գոքորը մեր ընկերն է, մեր աղբերն է, ու ես նրա դեմ ոչ մի բան չեմ կարող անել։ Հավոն եկել, հա՞։ Հա, հատ էր զգում, բարձացավ վերև հանգստանա։ Ձել են նորիկն էր եկել, հիմա վերևում է։ Որ նորիկ է, Լիլիթի ամուսինը։ Հա, ասեցել, որ հողոն իրան վատ ազգում, ասեց, չէ, կարևոր գործ ունեմ, չոր ընտանակը, ինչև հիմա վերևում։ Ու երկար ժամանակա, հան, նորիկը վերևում է։ Մի 10-15 րոպե կլինի։ Լավ, գնամ դրա մետ ինչ պրոբլեմ է։
Գյատել փորձին օրիկ։ Ուղի նշան բռնի վրա ու կրակի։ Կրակի! Ես չեմ կարող, հովի չեմ կարող։ Օխ! Ամեն ինչ նորմալ է, ոչ։ Ես ինչա կատարում ստե գարիկ։ Նորիկը զենքով եկել է հովոյի սենյակ։ Մեր ջան, մնացած հետևությունները ինքը տարա։ Ոնց, ես շակալ եկել էր հովոյից բան, է։ Դո ես քո մարդասողի հեղեմանից էլ։ Այո, ես դասի մեր, վերջ։ Ինչ է վերջ, այ հովո ջան։ Իբրտե քիչ ճշտամի դերունեք։ Հիմա էլ սա է որոշել, մեր դեր դուրս գա։ Գարիկ, ցած տարեք նորիկին, ես հիմա քիչ եմ քորոշից դրա այդ ինչ է կա։ Լավ, հովո ջան, չնայած որ ինձ մնա սրան հենց տեղա պետք սատկասնել։ Դու լսեցի ինչ ասեցի գարիկ։ Լսեցի հովո ջան։ Էլի տեղիցը տարա։ Ես։ Հա։ Ես չեմ հասկանում, բազմիկ ինչ է կատարվում քաղաքում։ Ես ինքս չեմ հասկանում, թե ինչ է կատարվում։ Ես գիտեի, որ Միրոն այդքան հեշտությամբ չի հանձնվի։ Բայց որ նա նման զազրելի ոչ-ժագործության կարող է դիմել, ես չէի սպասում։ Շատ մարդազովել հարսանիքի ժամանակ։ Ինը մարդ հաշված Գոքորի հարսնացուին և Տիկոին։ Իսկ Միրոին գտել եք արդեն։ Այո։ Գտել եմ։ Իվան Դասենյակում, փամփուշտը գլխի մեջ։ Հիմա մեր աշխատակիցները վերահսկում են բոլոր այն մարդկանց, ովքեր կարող ակտիվանան վերջին դեպքերի ֆոնի վրա։ Սակայն կարծես ամեն ինչ հանգիստ է։ Բոլորը կարծես համակերպվել են կատարվածի հետ։ Ափսոս, չկարողացանք այդ սպանդը կանխել, մայոր։ Այո, ափսոս։ Բայց քո շնորհիվ մենք կարողացանք զոհերի քանակը հասցնել մինիմումի։ Մենք գիտենք, որ բախումը անխուսափելի է։ Բայց եթե հիմա Միրոյի կողքին լինեին նաև նրա նախկին զինակիցները, ապա ամեն ինչ ավելի ողբերգական ավարտքում ունենար։ Ռազմիկ, ես չեմ կարծում, որ ամեն ինչ այսքանով կվերջանա։ Միգուցե ժամանակավոր դադար լինի, բայց հետո իրադարձությունները նոր թափով կզարգանան։ Ու այ հենց այդ ժամանակ ես կլինեմ արջերի գծում, ու մենք կարողանանք դրանց բոլորի դեմ նառնալ ժամանակին։ Չէ, վարը, այս անգամ քեզ մոտ չի ստացվի։ Դա ինչի՞ որ։ Ես քեզ խաղից դուրս եմ անում։ Պատճառը։ Պատճառները շատ են, բայց ես չեմ կարող դրանց մասին խոսել։ Դու շատ կարճ ժամանակահատվածում կարողացար անել այն, ինչ անելու համար ուրիշներից ամիսներ, տարիներ է հարկավոր լինում, այնպես որ դու պիտի հեռանաս։ Ռազմիկ, ճիշտ է, ես հարցերում եմ Մալխասի հետ, բայց դրանք բոլորը լուծվող հարցեր են։ Հիմա կոնկրետ շանսեր կա առաջ գնալու, ոնց որ մենք էինք պլանավորել։ Կոբաց հայտման սպառնալիքը հիմա Մալխասից չի գալիս։ Բա ումից։ Զավենից։ Ի՞նչ։ Զավենից։
Ես այդ Զավենի հետ այսքան ժամանակ նույնիսկ չեմ էլ հանդիպել։ Ո՞նց կարողանա իմ մասին ինչ-որ բան իմանալ։ Ես չգիտեմ։ Բայց փաստն այն է, որ գիտի։ Նա գիտի, որ դու գործակալ ես։ Որտեղից։ Գաղափար չունեմ։ Միայն կարող եմ քեզ վստահեցնել, որ ինֆորմացիայի արտահոսքը մեր մոտից բացառվում է։ Քո մասին մեր մոտ գիտեին ընդամենը 2-3 մարդ, որոնց ես անվերապահորեն հավատում եմ։ Ուզում ես ասել, որ Զավենը ավելի բարձր տեղից է ինֆորմացիա ստանում։ Ես չգիտեմ։ Այդ մարդը ինձ համար հանելու կամ մնացել։ Զավենին ձերբակալում է։ Ես անգամ համոզված եմ, որ նա փրկության ոչ մի շարժ չունի, որ ամեն ինչ նրա դեմը, բայց նրան բաց են թողնում։ Ում հրամանով։ Գեներալին։ Բայց գեներալը ինձ ոչինչ չի բացատրում։ Ես ստիպված գնում եմ այդ տականքի Զավենի մոտ, սպառնում եմ նրան, որ իմ ձեռքերով կսատկացնեմ նրան։ Ուզում եմ իմանալ հովանավորի անունը։ Եվ նա այդ անունը տալու փոխարեն քո անունն է տալիս ու ասում, որ ամեն ինչ գիտի։ Եթե գիտի, ինչի մինչև հիմա ինձ չի ծախել։ Այ հենց էստեղ սկսվում է ամենահետաքրքիր պահը։ Զավենը հավաստիացնում է, որ քեզ ոչ միայն չի մատնի, այլև խոստանում է լռել, որ իբր դու կարող ես շարունակել քո աշխատանքը։ Հա, բայց փաստնենա, որ նա իմացել է, որ մինչև հիմա ինձ չի բացահայտել։ Այո, չի բացահայտել, բայց ես չեմ կարծում, թե նա դա արել է քո մասին մտածելով։ Զավենը իր սեփական հաշվարկներն ունի, որի մասին մենք գաղափար անգամ չունենք։ Այսինքն, ես կարող եմ նորից շարունակել իմ աշխատանքը ու նա ինձ չի բացահայտի։ Չէ, Վահրամ, բացառվում է, մոռացի։ Ռազմիկ, բայց ես հազիվ կարողացել եմ վստահություն ձեռք բերել։ Եթե հարցը չի քննարկվում, Վահրամ, դու մի ժամից թռնում ես Մոսկվա։ Քո փոխարեն մայոր, ես չէի շտապի։ Հարկավորա իմանալ, թե ով Զավենն իրականում։ Ես քեզ արդեն ասացի, որ դա չի քննարկվում, Վահրամ։ Գեներալը հրամայել է, որ ես քեզ խաղից դուրս հանեմ։ Ոչ կուզեք։ Որոշողը դուք եք։ Ինձ կներես ամիս համար։ 2 օրը ներվերս տեղում չի։ Դու շատ լավ ես աշխատել։ Ես պիտի շնորհակալություն հայտնեմ քեզ։ Կարիք չկա ինձ շնորհակալություն հայտնելու, Ռազմիկ։ Ես իմ աշխատանքն եմ կատարել։ Բայց չէի ուզենա ասած միանգամից խաղից դուրս գալ։ Ավելի լավ զանգեմ Թաթուլին ու բացատրեմ հեռախոսով, որ Մոսկվա եմ թռնում։ Պետք չի բոլոր կապերը միանգամից կտրել ու դրանով իսկ կասկածներ առաջացնել։ Դեռ լավ։ Եկեք խմենք, տղերք։ Միրոյին ասեն կողորմի։ Դա հիմա ի՞նչ։ Ոչ ոք պատասխան չի տալու հոբարի սպանության համար։ Պտի ներենք թողենք էդ, հա՞։ Յանի սենց էլ պտի լներ։ Միրոյին ոնց որ կարգն է, արգով պատվով թաղենք Թաթուլ, մի անհանգստացի։ Ես դրա մասին չեմ խոսում, Արխաս։ Այլ շակալների, որ Նիզաշտո հոբարի խփին։
Լսի, Թաթուլ։ Դու գիտես, թե ես Միրոյին ոնց էի վերաբերվում։ Ինձ համար իրանից բարձր ավտարիտետ գոյություն չուներ։ Բայց մյուս անգամ ուրիշ տեղ տենց բաներ չասես։ Միրոյին նիզաշտոտեղը չեն խփել։ Սաղ քաղաքը գիտի, որ Գոքորի հարսանեկի ժամանակ Միրոյի ուղարկած կիլերներն են բոյնյա սարքել։ Դրանց հաստում ախպեր, թող վախտին մտածեին։ Ես ասում էի, չէ՞ որ հոպարը կուլեթացող տղեկից չի։ Լավ արել ու մի բան էլ քիչ արել դրանց։ Ախ! Ես ինչի համար մարդկաս։ Նրա համար, որ ապրծպր չխոսաս, ու ինձ էլ քո հետ պաստավկա չանես, հասկացա՞ր։ Ար, քիտդ մաքրի։ Հա, բա ոնց։ Տենց էլ պդի լեր։ Մի հոպարը չկա, Թաթուլին կարեք Պոլնի պրոգրամով գրուզի տանեք։ Հիմա երևում թե ոնց է իր հոպարին հարգում։ Դու ձերդ կդրին։ Հանգստացի մալխաս։ Չես տենում հարփածը չի հասկանում ինչա խոսում։ Ես ամեն ինչ լավ եմ հասկանում։ Երկաց։ Երկաց գնանք տուն կխոսանք։ Ես քո հետ խոսալու չունեմ ախպեր։ Հələ վերկաց արա։ Երկու բաժակ խմում ես, քեզ կորցնում ես։ Դասի դու հասկանում ես։ Եթե այն ինչ որստեղ մեր ներկայությամբ ասացիր, մի ամիտ տեղը ուրիշի մոտ ասես, չես հասցնի շունչ քաշես։ Հովույի տղեկը քեզ սետկա կսարքեն։ Նրանց հիմա մի հատ պրիտ լոգապետ, որ սաղից գյուլեն, մի անգամից ազատվեն մեզանից։ Ու եթե դու սենց շարունակես, այդ առիթը իրանք կօգտագործեն։ Հարի։ Հարի գնանք հանգստացի, հետո կխոսանք։ Հա։ Եթե պետք կլինի մալխաս, դու գիտես որտեղ ինձ գտնես։ Ողջույն մոխաս։ Բարո զավեն։ Ըստի։ Ես ինչ ես քնծիծաղ տալի որ զավեն։ Փորձում եմ հասկանալ թե քեզ ինչն է ստիպել տեղափոխվել Միրոյի սենյակ։ Հատկապես ինչն է քեզ դրդել։ Մտնոլորտը։ Չգիտես ինչի, ես այս սենյակից մոտալու թախտանակի հոտ եմ առնում։ Ուզում եմ հավատամ, որ Միրոյի ու մեր բոլորի գործադրած ջանքերը ի վերջո իր ցանկալի արդյունքը կբերի։ Հիմա հասկանում եմ։ Հետաքրքիր է, ինչով եմ արժանացել քո անսպասելի այցելությանը զավել։ Ինչ-որ գործեր կա, որ եկել ես։ Այո, կա։ Ես հասկանում եմ, որ քեզ մոտ կարող է գայթակղություն առաջանալ, օգտվել ստեղծված անկայուն վիճակից և ոչնչացնելով քո բոլոր մրցակիցներին հասնել բաղձալի բարձունքին, այդպես չէ։ Ես հլը ոչ մի բան չեմ որոշել, բայց մտածում եմ այդ ուղությամբ։ Դու պետք է դադարես մտածել դրա մասին։ Այդ ինչի զավան։ Հիմա ամենալավ ժամանակներն է, Միրոն էլ չկա, Հովիկը կոտրվել է, Տիկոյին է խփել են։ Ասում են, որ Գոքորն է յանա տվել իրանից։ Այն Կամոն ու Բադալն է, որ կարան ինձ խանգարել, նույնպես չկան։ Հիմա ասպարեզում, բացի Հովիկից երկու լուրջ ուժ մնաց է, որոնք կարան գրավեն նրա տեղը։ Այդ ես եմ մեկը երեմը,
Ով առաջին այդ քայլը արեց, նա էլ կհաղթի։ Ստիպված եմ քեզ հիասթափեցնել, Մալխաս։ Ամեն ինչ այնքան պարզ չի, ինչպես դու ես պատկերացնում։ Ճիշտ է, Օվիկի մակուտրված է, բայց դա չի նշանակում, որ նա պատրաստ է ինքնակամ առանց պայքարի անձնել քեզ այն, ինչ դու ուզում ես նրանից։ Եթե չհանձնի, կվերցնեն, Զավեն։ Ու ես քեզ արդեն ոնց որ ասեցի, Հովիկը այսօր մենակ է, ու Գոգորն ու Տիկոն էլ կողքը չեն, որոնք պատրաստ են իր համար կյանքը զոհեն։ Ու ես այս հնարավորությունը բաց չեմ թողնի, որ մի հարվածով բոլոր հարցերը լուծեմ։ Ոչ, Մալխաս։ Ես չեմ հասկանում, թե ինչի համար ես եկել, Զավեն։ Եկել ես, որ համոզես ինձ, սուս-փուս նստեմ տեղս, ու չօգտագործեմ այս շանսը, հա՞։ Այո։ Բայց ինչի, մի հատ բացատրի, հասկանամ, Ազատ։ Հիմա կբացատրեմ։ Երեկվարյունը հեղ դեպքերից հետո մենք բոլորս կոնկրետ գտնվում ենք ոստիկանության աչալուրջ հսկողության տակ։ Իսկ դա նշանակում է, որ ևս նմանատիպ բախում, և դու կարող ես հույս չունենալ, որ մենք կարող ենք ազատվել։ Մեզ այս անգամ կփակեն և խորը տեղում, որտեղից ազատվել այլևս հնարավոր չի լինի։ Զավեն, ես այդ ամեն ինչը կարամ շատ նուրբ անեմ, ու ոչ մեկ չի մնա այդ մասին։ Չես կարող, Մալխաս, և չփորձես ինձ հակառակը պնդել։ Եվ երկրորդ, այս իրադարձությունների ֆոնի վրա մեր բոլորի բիզնեսը լուրջ տուժել է։ Անձամբ այսօր ես լուրջ պրոբլեմներ ունեմ ֆինանսի հետ, և եթե այսպես շարունակվեց, ես կարող եմ կրախի առաջ կանգնել։ Հիմա դու ինձ ինչ ես առաջարկում, Զավեն, որ ես չօգտվեմ այսին բացառիկ հնարավորությունից, հա՞։ Դու հասկանում ես, որ Հովոն հիմա փաստացի մենակ է մնացել ու զրկվել է իր արվածային ուժից։ Ես էլ ես երկրորդ հնարավորությունը չեմ ունենա։ Հնարավոր է, որ չունենաս, Մալխաս, բայց դա ընդհանուր առմամբ ոչինչ չի փոխում։ Ես քիչ առաջ քեզ հանգամանալից բացատրեցի բոլոր մինուսները, մեզ հիմա բոլորիս խաղաղություն է պետք, որպեսզի կարողանանք մեր բոլոր գործերը կարգավորել։ Այսինքն դու ուզում ես, որ Հովիկը առաջվա նման բուրգի գագաթին լինի, մենք էլ ներքևում։ Ես կոնկրետ չգիտեմ, թե մենք բուրգի որ հատվածում ենք գտնվում, բայց Հովիկի ներկայությունը երաշխիք է, որպեսզի մենք մեր գործերը հասցնենք այն մակարդակին, որի վրա գտնվում էր մինչ այս խժդժությունները։ Հիմա դու փողի մասին ես մտածում, Զավեն։ Այո, և կայունության, իհարկե։ Առջևում ես մի քանի կարևոր գործեր ունեմ, իսկ դրանք իրականացնելու համար հարկավոր է, որ մեր մինչև խաղաղություն հաստատվի։ Իսկ եթե ես չհամաձայնվեմ քո հետ, Զավեն։ Դու չես կարող չհամաձայնվել, Մալխաս։ Երբեք չէի մտածի, որ դու կպաշտպանես Հովիկին։ Ես Հովիկին չեմ պաշտպանում, այլ իմ ներդրումները։ Իսկ երեմի հետ ինչ ես անելու, Զավեն։ Հիմա նրա մոտ էլ հղացել է մի միտք, որ Հովիկին հեռացնի ու ինքը գրավի իր տեղը։ Ես կստիպեմ նրան, որ նույնիսկ չփորձի մտածել դրա մասին։ Ու ոնց պետք է այդ բանը անես, Զավեն։ Քեզ թվում է, որ երեմը քո ասածները հալած յուղի տեղ կընդունի։ Սխալվում ես։ Դա քո հոգսը չէ, Մալխաս։ Ես գիտեմ, թե ինչպես Երեմին լռեցնեմ։ Իսկ հիմա ես պետք է գնամ։ Հաջողություն, Մալխաս։ Հաջողություն, Զավեն։ Բայց իմացի, քո պատասխանները այդքան էլ ինձ չբավարարեց։ Երբ ընդհանուր պատկերը կգա քո առաջ, և ոչ նրանից հատվածներ, իմ պատասխանը քեզ բավարար կթվա։
Ես ուղղակի խնդրում եմ, առանց ինձ հետ խորհրդակցելու ոչ մի լուրջ որոշում չկայացնի։ Գիտեմ, հովիկը նորիկին բաց է թողնելու, որ ոչ մի դեպքում չի կարելի դա անել։ Նորիկը Լիլիթի ամուսինն է, ովոն չի կարա հենց այնպես սպանիրը։ Ովոն չի կարա, դու ճիշտ ես, մեր ջան։ Բայց եթե մարդը մի անգամ զենքավերսնում ու գալիս է հետևիցդ, նա դա կանի երկրորդ անգամ և երրորդ անգամ, եթե դեմը չառնես։ Փաստը մեզ Միրոն, որ ես Արնոտ սպանդը սարկեց մեր գլխին։ Այսքան անմեղ մարդիկ զոհվեցին, բայց մենք կարայինք դրանից խուսափեինք, մեր ջան, կարայինք։ Հովոջան, դու գիտես ես ինչ մտածում եմ, նայել ասում եմ, բայց անկախ ամեն ինչից ես քո կողքին եմ լինելու։ Մոտդ զենք կա, Գարեգ։ Հա, ես է։ Գնա նորիկին խփիր։ Ինչ ես նայում։ Գնա այդ մարդու աչքերի մեջ նայի ու սպանի իրան։ Սպասի, Գարիկ։ Դու հիմա հրաման ես կատարում, բայց ինքդ հետ չես ուզում անես, քանի որ դու մարդասպան չես։ Ես մարդասպան չեմ, ու եթե ես զենք եմ բարձրացնում ինչ-որ մեկի վրա, ուրեմն հաստատ գիտեմ, որ այդ ինչ-որ մեկը որոշել է ինձանից ու իմ մոտիկներից մեր կյանքը խլի։ Բայց ես մարդասպան չեմ, Միրոն մարդասպան էր։ Եկել ես վերջին հրաժեշտը տաս, Հովիկ։ Նորիկ, ես այսօր չափազանց ծանր օր եմ անցկացրել, կորցրել եմ ինձ հարազատ մարդկանց, ու մինչև հիմա գտնվում եմ այդ տպավորության տակ, դու փորձի քեզ նորմալ պահես ու կապիկություններ չանես, ես քեզ բաց եմ թողում, դու ինքդ որոշես մասին Լիլիթին կասես թե չէ։ Դու նույնիսկ չես էլ ուզում իմանալ, թե ինչի համար է ես այսօր եկել ու ուզում էի սպանել քեզ։ Չէ, չեմ ուզում լսեմ ոչ մի բան, որովհետև դրանք հիմքից զուրկ են։ Հովիկ, բայց… Գնա, ասացի Նորիկ, ու եթե հանգարց մի անգամ էլ ու զենքով եկար իմ տուն, տեղում քեզ կսատ կսնեմ։ Երկրորդ, ինձ շատ անհանգստացնում է քո հոգեկան վիճակը, ու ես չեմ ուզում, որ իմ աղջիկը հերթական անգամ քո ներվնի սրիվի ականատես լինի, քեզ մի ամիս ժամանակ քո տան մեջ հարցերը կարգավորի, թե չէ քո համար վերջում շատ վատ կլինի։ Կոգնակ ես բզեզին ներկեմ։ Որ բզեզին, ես ներկեմ։ Իրերում չում եմ ես մերի չեմ զրավերում։ Զրավերել է սող։